Հայր ձեզ, հարգելի տիր մեդիայի հետևորդներ, ես Կարեն Սոխակյանն եմ, մասնագիտությամբ վերջին 17 տարիներին գեոդեզիստ եմ, և իմ մասնագիտության բերումով բազմաթիվ սահմանագծեր եմ գծել իմ աշխատանքային կարիերայի ընթացքում, և այս վերջին ժամանակներս մեր երկրի, մեր հանրության մեջ քննարկվում է Տավուշի մարզում այսօր տեղի ունեցող, արդեն տեղի ունեցած իրադարձությունները սահմանագծման, սահմանանշման այն մեծ հուզումները առաջացրել, և շատ-շատերը, ովքեր ունեն մասնագիտական հնարավորություն իրենց փորձով, իրենց մասնագիտական հարային հանրության համար մատչելի ձևով բացատրելու, դա չեն անում։ Ես կփորձեմ այս կարճ, շատ կարճ ժամանակի մեջ, որպեսզի այս ընթացքում ձեր ժամանակը շատ չխլեմ, որովհետև հիմա ավելի կարևոր գործ ունենք անելու գետնի վրա, կարճ, շատ կարճ խոսքով բացատրել, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Ընդհանրապես ուզում եմ հիմա առաջին հերթին խոսել, ինչ է սահման հասկացողությունը։ Սահմանը ցանկացած երկու օբյեկտի միջև գծված գիծն է, այսինքն տարանջատումը։ Եթե երկու օբյեկտի այս պետք է տարանջատվեն գծով, և գիծը կոչվում է սահման։ Դա կարող է լինել, օրինակ, այգիների սահման, տնամերձերի սահման, անտառի սահման, արտի սահման և այլն, որոնք հիմնականում բոլորս առնչվում են դրա հետ։ Եվ գոյություն են պետությունների սահմանն էլ երկու պետություններն իրենց տանջատող գիծն է։ Տարբերություն մնացած օբյեկտների միջև տարվող սահմանների, պետությունների միջև տարվող սահմանագծերը, որպես կանոն, գրեթե միշտ լինում են բնական միջավայրում, այնպես, որ ռելեֆի հետ, այսինքն դրա հիմնական նպատակը քաղաքական, ռազմական, տնտեսական, այդ երկու պետությունների քաղաքական, տնտեսական և ռազմական շահերը արտացոլելու միջոցով է։ Այսինքն, այդ գծերը տարում են այնպիսի տեղանքներով, որ երկու պետությունները մեկը մյուսից ապահովված լինեն, նույնիսկ եթե բարեկամ պետություններ են, երբեք երկու հարևան պետություն, եթե մենք նաև պատմությունը մի փոքր իմանանք, գիտենք, ցանկացած նույնիսկ եվրոպական պետությունները, եթե հարևան են, օրիզմիով պատերազմել են իրար հետ, և այդ սահմանագծերը գծվել են պատերազմից հետո խաղաղության պայմաններով, կամ ինչպես հիմա արդեն ասում են, դեմարկացիով և դելիմիտացիով, և որպեսի էլ միմյանց հետ չպատերազմ են, նրանք որոշել են այդ բնագծերով տանեն այդ սահմանագծերը, որպեսի մեկը մյուսին հանդեպ պահանջներ չներկայացնեն, որպեսի դրանք հստակ չփոփոխվող գծեր լինեն, ճիշտ նկարագրված, թղթին հանձնված և երկու պետությունների պաշտոնական ներկայացուցիչների կողմից ստորագրված և հանձնարարված։ Եթե հիմա նայենք աշխարհի քարտեզը, քաղաքական քարտեզը, և սկսենք, ասենք, Ճապոնիայից, ավարտենք Հյուսիսային Ամերիկայով կամ Հարավային Ամերիկայով, նայենք աֆրիկական երկրներին, եվրոպական երկրներին, բոլոր պետությունների սահմանները անցնում են բնագծերով, մեծամասամբ բնագծերով, կան տեղեր, որ բնագծեր ուղղակի չկան, օրինակ անապատում բնագիծ չկա, անապատում ուղիղ դաշտ է, այնտեղ
չեն կարող բնագծեր տեսնել, որ բնագծերով սահմաններ տանել։ Ուստի այդպիսի տեղերում գծերը ուղղակի տանում են ուղիղ։ Ես ձեզ ցույց կտամ այդպիսի օրինակներ քիչ հետո։ Բայց ուզում եմ մինչև ցույց տալը խոսենք Հայաստանի սահմանների մասին։ Հայաստանը երբևէ ինչ սահմաններ ունեցել, արդյոք ունեցել է, չի ունեցել, եւ դրանց օրինականությունը, տրամաբանությունը, իմաստը որոնք են եղել ու այն։ Ինչպես գիտեք, Հայաստանը 1991 թվականին, երբ Սովետական Միության փլուզումից հետո ձեռք բերեց ինքնիշխանություն, իր տարածքը ՀԽՍՀ, այդպես էլ կոչվում, հայկական սովետական սոցիալիստական հանրապետություն կամ ռեսպուբլիկա, հայկական ՍՍՌ-ն, այդ տարածքով իբր թե անկախացավ, այդ իբր թե հետո 60 դրա չակերտներ։ Այդ ժամանակ անկախության հռչակագրում նաև հիշատակվեց, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եւ Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետությունը միասին հռչակում են իրենց անկախ սովետական միությունից, ու բնականաբար դա նշանակեց, որ այդ երկու սուբյեկտները միասին կազմում են մեկ հանրապետություն։ Դա մեր պետության ազնագիրը պետք է լիներ։ Հիմա լրիվ մանիպուլացիան են անկախության հռչակագիրն են խախտել, նույնիսկ այդ թեմայով հիմա չեմ ուզում խոսամ, որովհետև այդ բանի մասին պետք է խոսայ։ Հայաստանի սահմանները իրականում այլ են։ Այլ են միջազգային իրավունքի տեսակետից։ Դրա մասին խոսում է Արա Պապյանը, լավ, ու ես նրանից հաստատ լավ չեմ կարող ներկայացնել, եւ դուք որ կտամ, ովքեր տեղյակ չեն, անպայման փնտրեն համացանցում Արա Պապյանի դասախոսությունները առաջին հանրապետության իրավական սահմանների մասին, Պետրովլիսանի իրավարարվեճրի եւ ազգերի լիգայի զեկույց առաջարկի մասին, որ նրանց որ այդ այն սահմանները, որ մենք ունենք, իրականում եւ դեմարկացված են, եւ դելիմիտացված են, միայն սահմանագծված չեն, տեղում նշված չեն, իսկ դա տեղի ունեցավ, որովհետեւ 1920 թվականի վերջին ռուս-թուրքական համատեղ օպերացիան օկուպացրեց Հայաստանը եւ փաստացի մինչեւ այժմ օկուպացված է Հայաստանը այդ երկու տարածաշրջանային տեղությունների կողմից, որովհետեւ մինչ այժմ մենք չենք վերականգնել մեր սահմանները։ Ես հիմա ուզում եմ խոսել ոչ թե իրավական տեսակետից սահմանների մասին, այլ ցուտ մասնագիտական, քարտեզագրական տեսակետից։ Ես արդեն ասեցի, որ աշխարհի բոլոր պետությունները միմյանց այդ սահմանները գծել են բնագծերով։ Մինչդեռ սովետական միության ներսում բոլոր սահմանները անխտիր, թե հայ-վրացական, թե հայ-ադրբեջանական, թե ռուս-ուկրաինական, թե միջինասիական պետությունների սահմանները, եթե նայենք ու համեմատենք մնացած աշխարհի պետությունների հետ, չեն ասում բնագծերով։ Չկան այդտեղ ոչ մի բնագիծ չկա։ Իսկ բնագիծի իմաստը արդեն ասեցի, որպեսզի տնտեսական առաջին հերթին, տնտեսական իմաստով հողը առավելագույն ձևով արդյունավետ օգտագործվի։ Այսինքն, եթե դու բնագիծը խախտում ես, չես ստանում քո գիծը գետով կամ ինչ որ լեռնաշղթայի գագաթով, որպեսզի նա մոտեցումները, կառուցող ճանապարհները, գազամուղները, դաշտերի այդ սպասարկման համար կառուցվող ռոգման ջրագծերը եւ այլն, դրանք դու ավելորդ ծախսեր են անում պետությունները, եթե բնագծերով չեն տանում, ու դա ռազմավարական նշանակության խնդիր է դառնում արդեն։ Այսինքն, այդ պետությունները կորցնում են հավելյալ տարածքներ, եթե իրենց սահմանները չեն տանում բնագծերով։ Դա վնասում է երկու կողմին էլ։ Ու քանի որ սովետական միությունը ինքը ընդհանուր մեկ տնտեսական գոտի էր, ընդհանուր մեկ քաղաքականություն չկար, այսինքն իրականում այնտեղ
հայ-ադրբեջանական սահման չի եղել սովետական միությունում։ Բաց սահմաններ էին, ով ուզում գնում էին, ներքին վարշական սահմաններ, ինչպես ասենք հիմա Շիյակի եւ Արագածոտի մարզի սահմանը, որ գնում եք, ասում եք, չեք է ժողում, որ սահման անցանք։ Բայց այնտեղ կա սահման։ Կա սահման, որը բնության մեջ ճշգրտված չի, սահմանագծված չի ու կարիք էլ չկա սահմանագծելու։ Չնայած այսպես որ շառունակվի, մի օր Շիյակը կփորձի անկախանալ ու ասենք, ասի, ես իմ սահմաններով կդնի Հայաստանի իմ մարզային սահմաններով գիծ կքաշի Արագածոտի մասի հետ ու կպարզի ու Արագածի փեշերով խառը գնա, միտեղ մի գետ կհատի, մեկի այգի մեջով կանցնի, ինչ կստաց։ Այն մի այդպիսի դելիմիտացիա են անում հայ-ադրբեջանական սահմանին, որը ոչ միայն քաղաքական ու միջազգային իրավունքի տեսակետից անտրամաբանական ու սխալ է, այլ նաև քարտեզագրական տեսակետից։ Ինքը ընդհանրապես տրամաբանություն չունի։ Հիմա մի անգամից ասենք դրան, այ որ նայեք, սա այն հատվածն է, ուզում եմ հենց այս հատվածի մասին խոսեմ, որ այսօր 3 հայ տարած Ալիևը, որ արդեն 20 կիլոմետր հատված սահմանագծված է։ Այս սա Google-ի քարտեզն է, որը ցանկացած մարդ հանրամատչելի կարող է բացել եւ նայել։ Սև գիծը սահմանն է, այսպես կոչված Հայաստանի ու Ադրբեջանի օրինական Ալմաթայի հռչակագրով սահմանված սահմանն է։ Նայեք, սա այստեղ Ոսկեպար գյուղն է, այստեղ Կիրանց գյուղն է, այսա ու քիչ վերևում այստեղ Պաղանիս գյուղն է։ Սա այս կապիտը ճանապարհն է, որ անցնում է, գալիս է Ոսկեպար, Ոսկեպարից այսպես զիգզագաձև այս սարի լանջերով, ոլորաններով գնում, իջնում, գալիս է Կիրանց։ Եթե ռելիեֆից էլ հասկանում եք, ռելիեֆի գծերը չգիտեմ, Երևանը կադրում թե չէ, այս գծերը ռելիեֆն է, այսինքն այստեղ բարձունք է բարձանում, սա սարի գագաթն է, սա բարձունք է, իսկ հորիզոնականները ցույց են տալի ծորերը եւ կադուկները, այսպես ասած։ Հիմա սև գիծը տեսեք ոնց անցնում, այս սա 20 սահմանակարը, որ ասում են տերեն են, ըստ երևույթին իմ տեսածով ես այնտեղ եղել եմ այս ընթացքում անընդհատ, հա, Պաղանիսից Ոսկեպար ընկած հատվածում են տրել 60-ների առաջան, այսքան տեղն էին այս գիծը դրել, այսպես գալիս ա, ստեղ ինչ որ անկյուն է տալիս, ստեղից կոտրվում, այսպես զիգզագաձև բարձանում, գնում հասում Պաղանիս, այսքան տեղը, որ այս գիծը փռենք, ստացի այդ իրաց ասած մոտավորապես 10-12 կիլոմետրը, այս հատվածում էր, որ ականաձերծում էին անում, իրականում հիմա մեր դիսկերը, մեր հենակետերը գտնվում են այս գծից ներս, գծից դեպի արևելք, չեմ ասում Ադրբեջան, այլ արևելք, այս մասերում է մեր դիսկերը, ասինքն մեր դիսկերից հետ է ընկնելու այդ սահմանը, այդ սահմանակարը դրել են մեր դիսկերից հետ դեպի այս ճանապարհը, իսկ այդ հայտնի եկեղեցին այս եկեղեցին է, Սուրբ Աստվածածնի եկեղեցին, ստեղ որ չափենք, իմ մոտ ստեղ ցույց տալի 35 մետր եկեղեցու պատից մինչև սահմանը, բայց Facebook-ում հրատարակությունները տեսա, որ այդ սահմանակարը որտեղն է 17 մետր իրականում հեռու, այսինքն գիծն էլ ինչ-որ խնդիր ունի Google-ը որտեղ է, բայց այս չի էականը, որովհետև հիմա եթե մենք այս գծին նայենք ուշադիր, այս գիծն անցնում է ընդհանրապես ոչ մի իրակ բանի հետ չբռնելով, ստեղ փոքր առվի չափ գետ ա գնում, այս զիգզակը դրանով ա պայմանված, իբր ստեղ ինչ-որ բնագիծ են ստացել, բայց մինչև այստեղ, ստեղից այդ առվից դուրս ա գալի ու անհասկանալի ձևով մտնում ա ստեղ լանջա, փոքր լանջա, ասենց բարսանում ա, գալիս այս լանջը, անցնում լանջի գլխով, իջնում արդեն հակառակ կողմը, հասնում մեր միջպետական ճանապարհի եզրին համարյա, ու այդ եզրից հենց այդ անտրամաբանական ձևով գնում ա այսպես, գալիս ա եկեղեցու վերևով անցնում, գալիս տեղ մեկ էլ իջնում, էլի միանում ձորին, իմաց չկա այսպիսի գիծ քաշելու,
Հիմա ես համոզված եմ, ես մեզ այս ձևով էլ քաշել եմ։ Եթե ասենք այս ձևին քաշել եք, իմաստը ո՞նն է ու բեր մոցրել եք մեր ճանապարհին։ Կարեք այդ գիծը գոնե, եթե ինչ որ տրամաբանություն կա, այս ձորով շառունակեք, բերեք համ եկեղեցին, ապահով կներ, չէ՞ մնի հենց Թուրքիայից մի քանի մետր հեռավորության վրա, համ այս ճանապարհը կմնա օգտագործվեր մեր կողմից։ Հիմա այս սա ամբողջ տարածքը, եթե հաշվենք, մի քանի 1000 քառակուսի մետր է։ Մի հեկտար չկա։ Այդ մի քանի 1000 քառակուսի մետրը ադրբեջանցի ոչ մի ձև չեն կարող օգտագործել, բայց մեզ համար դա դառնում է ռազմավարական նշանակության լուրջ վտանգ։ Էս այսքան տեղի մասին։ Շառունակենք, այդ այսքան տեղն են հիմա դեն իմիտացիա, այսինքն հետո շառունակվում է։ Նայ, գիծը գալիս է այստեղ, ստեղի ձորը բարձանում, այս ճանապարհն է։ Թեքվում ձորից, գալի բարձանում ստեղ այս կիանց նեղություն, ոսկեպարի մտնող մուտքային ճանապարհն է։ Հենց մուտքային ճանապարհի վրա տեսեք ոնց անցնում գիծը։ Գյուղ մտնող ճանապարհից անցնում է մյուս կողմ, գնում էլի ճանապարհից անցնում էս կողմ։ Ոնց կարող է այսպիսի սահման լինել։ Այս ծիծաղելն է, չի կարող այդ սահմանը լինել, էլի։ Այս ճանապարհը ադրբեջանցիների պետք չի, ոչ միտեղ չեն գնալու այս ճանապարհով։ Այս մոտավորապես այսքան տեղը մի 300-400 մետր, այս 300-400 մետր ճանապարհն ադրբեջանցի գալու են, ստեղ մի հատ անցագետ դնեն, ստեղ մի հատ անցագետ դնեն, ու ասեն իմ տարածքով էս անցնում վիզատ խփի նորացի։ Այս 300-400 մետրը որ գնաց, ասեն ոսկեպարից կիրած։ Որն է սրա տրամաբանությունը։ Աբսուրդ է, չէ՞։ Ու այսպես որ նայենք, շառունակենք, չեմ ուզում այսքան խոսանալ, շառունակենք, այս գալիս այս գիծը անտրամաբանական ձևով լանջով բարձանում, գնում հասնում ես բարձունքի գլուխը, այս բարձունքի գլուխը, ուստեղից էլ իջնում այս ամբողջ տերիտորիան, որ անցնում է ադրբեջանին, ոչ մի բան չի կարող, ոչ մոտեցման ճանապարհ ունի ադրբեջանը այս տարածքներ, այս տարածքները, եթե գնաք տեղում, նայեք, թփուտներ է, անտառել չի, թփուտներ է, ասենք մասիվ թփեր է, սինձա, բան, հոնի, ասենք մանր ծառեր կան, ի՞նչ են անելու, ոչ մի բան, ադրբեջանցիք սա չեն օգտագործելու, ընդհանրապես մեզ խանգարելու են, որ մենք ոսկեպար գյուղը ամբողջությամբ ընկնում աշրջապատման մեջ, Կիանց գյուղը ընկնում աշրջապատման մեջ, չենք կարող այդ գյուղերը սպասարկենք, գյուղացիք թողել են գնան, այսինքն մենք իրական ոչ թե կորցնում ենք, ասենք այստեղ այս հատվածում մի 10-20 հեկտար տարածք, այլ կորցնում ենք մի ամբողջ մի երևի մոտավորապես մի 1000 նեղություն, մի 100 քառակուսի կիլոմետր տարածք, մի հսկայական տարածք, որովհետև այս գյուղի հանդամացը, այս գյուղը եթե չկա, պարզ է ինքը չի օգտագործում, մենք ամբողջությամբ այս շրջանը, իսկ եթե խոսքը գնա իսկ այս անկլավի մասին, սրա մասին դեռ չեմ խոսում, իսկ եթե այս անկլավն էլ պետք է հանձնենք, այդ գիտեք ինչ ա դառնում, ամբողջ Տավուշի այդ հյուսիսային հատվածը, որն Բերանի մարզը ընդգրում է, անօգտագործելի ա դառնում ես համար տնտեսական տեսակետից։ Հիմա որպեսզի ավելի պարզ լինի իմ ասածի հետևանքներն ինչ ա լինելու, գնանք ցանկացած երկիր, այսպես այս Հայաստաններ, ասենք գանք հայ իրանական սահմանը, թուրք իրանական սահմանը, այդ ամբողջությամբ գետերով ա գնում սահմանները, հիմնականում կամ գնում են գետերով, եթե գետ չկա մոտակայքում, անցնում ա լեռնաշղթաների գագաթներով, որպեսզի մյուս կողմը նրանք օգտագործեն, մյուս կողմը նրանք օգտագործեն, գետներ հավասար չափով, այն կողմից էլ են օգտագործում, այն կողմից էլ, այս Կասպի ծովից սկսում ա գետով, այստեղ գետ ա, այս գետի անունը մոռացել եմ, սա Արկս գետը չէ՞ էլի, այս գետով գալիս ա, գալիս ա ստեղ, ամբողջությամբ գետով գնում ա, տես երկու կողմն է, սարի ա, այս կողքին ճանապարհ ունի Իրան, Իրանի սահմանն ա, Իրան ադրբեջանական, այս սահմանը մոտավորապես 400-500 տարեկան ա, էլ էլ ա ռուսական կայսրության և իրանական կայսրության սահման, այստեղ գալիս արդեն սարերի գլխով ա գնում, այստեղ ծորը ավարտվեց, գետը ավարտվեց ակնկում, բարձրանում ա լեռնաշղթայի գագաթը, այս գագաթով գնում, այս ա սահմանը, գնանք ցանկացած տեղ, Եվրոպա, Ասիա, այնտեղ սենց ա սահմանները գցում, սա սահման չի, ինչ որ
առաջարկում եմ, դե ոսկե պարը էս ընդամենը այսքան տեղը ցույց տվեց, ամբողջությամբ հայ ադրբեջանական, հայ վրացական, ընդհանրապես խորհրդային միության ներսում վարչական սահմանները չեն կարող լինել պետական սահմաններ, դրանք ցուտ քարտեզագրական տեսակետից համ նախադեպ չունեն պատմության մեջ, մարդկության պատմության մեջ, համ էլ տնտեսական տեսակետից անարդյունավետ են, այդ պետությունային վնասել են։ Այսքանը, սա է ուզում ասեմ, շատ է, որ ասում են խաղաղությունը կլինի, վերջապես մենք սահման կունենանք, նրանք ոչ միայն անգրագետ խոսակցություն են, դրանք դավաճանական խոսակցություն է, որովհետև մենք մեր բնակցերը եթե կորցրեցինք, նաև ռազմական տեսանկյունից մենք մեր պաշտպանական համակարգի կառուցման հետ կապված լուրջ խնդիրներ ենք ունենալու, եթե մենք այս բնակցերը խախտեցինք։ Հա կուզենայի ավելացնեմ ուղղակի ժամանակը, որպեսզի շատ չտանեմ, Վիլսոնյան Հայաստանի և ազգերի լիգայի զեկույց առաջարկի սահմանները, այս հատված, այս այդ ցույց տամու ավարտենք, այստեղ մի քիչ ավելի խոշոր պլանով եմ դրել, այս այդ սև գիծնավորը հիմա ստանում է, իսկ ազգերի լիգայի զեկույց առաջարկի հիման վրա այսքան տեղ անփոփոխ է, մոտավորապես անփոփոխ է, բայց իրականում ստեղ էլ կա մանրուքներ, այսպես լեռնաշխտաների գլխով, սա կոթի են կոմը, կոթի գյուղն է, այս կոմը ադրբեջանական, այս պարահլի գյուղն է, այս լեռնաշխտաների գլխով է գնում, ես չունենք իրականում այդպիսի ֆիզիկական քարտեզ, որպեսզի դնենք համեմատենք, բայց ես չափագրական հաշվարկներով ստացել եմ, այստեղ գալիս է հասնում, այս լեռան գլուխը, ու այսպես ան է, ռելիեֆին համապատասխան, իրական Հայաստան ու Ադրբեջանի սահմանը այսպես ա, այս Գուշուարյուն գյուղը, այստեղ այդ մի գյուղ էլ կա, Մազամ էր այդ է, այդ գյուղը, այ, Մազամ գյուղը, ստեղ ա, Հայաստանի տարածքում, օրինական Հայաստանի տարածքում, որը կգա ու այս արդարությունը կվերականգնի, այսքանը, տեսություն ձեզ, ու ցանկանում եմ, որ մենք ողջամիտ լինենք, ուժեղ լինենք, միասին լինենք, որպեսզի արդարության համար պայքարենք ու մեր երկիրը, մեր ազգը զարգանա, այսքանը։